այս ամեն ինչը։ Ես խնդրանքով դիմում եմ պարոն Փաշինյանին եւ կառավարությանը, որ մեր այդ հարցին լուծում տա։ 23 տարի աշխատում ենք ես այս հիմնարկում։ Մեր եկամտի միակ աղբյուրը այս հիմնարկից է։ Ուստի խնդրում եմ, թող շուտ բացենք, աշխատենք, ի վիճակի չենք, չէ՞ որ մեր եկամտի միակ աղբյուրն է։ 100 մի ցավ ունենք, 100 մի դարդ ունենք, այդ ֆինանսը, այդ եկամտով ենք մենք կարող մեր ընտանիքը ապահովենք։ Խնդրում ենք պարոն Փաշինյանին եւ կառավարությանը այս հարցին լուծում տա։ Ուրիշ ոչ մի բան չեմ կարող ասել, անընդհատ գալիս ենք։ Ես առաջի դեպքն է, որ այս 23 տարվա մեջ այս դեպքը լինում է։ Կներեք, ուրիշ էլ ինչ կարամ ասեմ, ցավը տանեմ։ Ձեր եկամտի միակ աղբյուրն է, միշտ Հա, միշտ սրանով է, 23 տարի։ Մեր շեֆերը միշտ ժամանակին աշխատավարձերը տվել են, մեր բանվորներից նկատմամբ հարգալից են եղել։ Ուղղակի, պարոն Փաշինյան, եթե հնարավոր է, եթե լսում եք, խնդրում ենք, ուղղակի բացեք մեր գործարանը, որ կարանք մենք ապրենք, մենք մտնենք հունի մեջ, էլ չգիտեմ ինչ ասեմ։ Դուք այստեղ որպես ինչ եք աշխատում։ Հավաքարար։ Հավաքարար եմ աշխատում, բայց միշտ հարգանքով են վերաբերվել շեֆերը մեզ հետ, շատ լավ ա եղել։ Ուրիշ ոչ մի բան չեմ կարող ասեմ։ Աշխատավարձերը ժամանակին ստացել ենք։ Ուղղակի պարոն Փաշինյանը թող վերանայի այս հարցը, լուծում տա։ Այդքան մի բան եմ խնդրում, ուրիշ ոչ մի բան, կներեք։ Բարձրանք մեր ոստիկանների մոտ։